Անցյալն այումից սիրելիս քեզ համար եմ խաչված որ ապրես դու հավիտյան սիրելիս քեզ համար եմ խաչված որ ապրես դու որ հեսեն և սրտով խոնար ինձանից սովորել որ հեսեն և սրտով խոնար ողորմյա Տերը բոլորիս օրհնի, այսօրվա թեման, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել կատարելության մի չափանիշ։ Նախ մենք լավ գիտենք, որ Աստված երբ որ փրկությունն էր նախատեսել, մեզ նպատակ չէր դրել ուղղակի մեզ միայն կորուստ գնալուց փրկի, որովհետև գիտենք, ամենքս էլ մեղավոր մարդիկ ենք, ամենքս էլ ադամական ենք, ամենքս էլ մեղք են գործել և ամենքիս մեղքերն էլ մեզ տանում էր դատաստան դատապարտություն, կորուստ, հավիտենական տանջանք, բայց Աստված ինքը որոշեց, որպեսզի իր ծրագիրի համեմատ գործ կատարի, իսկ իր ծրագիրը սկզբից էլ դրված էր, մարդկության ստեղծագործությունով արդեն Աստված ծրագիր էր դրել ոչ մարդկության համար, և Աստված մարդուն այնպես ստեղծեց, որ մարդը կատարելապես պիտի Աստծո նման լինի և Աստծո պատկերով լինի, դրա մեջ աճելով հասնի Աստծո նմանությանն ու Աստծո պատկերին կատարելապես, և մենք գիտենք, մեղքով դա, ասենց ասած, այդ ծրագիր, այդ բանը, այդ ընթացքը, այդ ծրագրի ընթացքը, որ մարդը պիտի գնար Աստծո հետ վարվելով կատարելության, ընդհատվեց, բայց Քրիստոսով դա նորից վերանորոգվում է, վերականգնվում է, և մենք դրվում ենք այդ ճանապարհի մեջ, այսինքն մենք ոչ միայն Աստծոց նպատակը մեր վրա դրված, ոչ միայն փրկվենք տորուստից, դատաստանից, այլ իր ծրագիրը մեր մեջ գործի, այսինքն մենք դառնանք իր որդու Հիսուս Քրիստոսի նման։ Քրիստոսը Աստված էր, մարդացավ,
Նա մարդ էր, բայց նաև միաժամանակ կատարյալ Աստված։ Եվ երբ որ Քրիստոսին որպես մարդ մենք օրինակ ենք վերցնում, հենց այդ օրինակի Աստված այդ օրինակի մարդ է ուզում։ Նա ուզում է, որպեսզի ինչպիսին իր առաջնեկ որդիներ, կամ այսպես ասեմ, ինչպես Սուրբ Գիրքն է ասում արդեն, անդրանիկ որդիներ, այսինքն մեծ տղեն, մեծ որդին, այդպիսին լինի նրա բոլոր որդիները։ Կատարելապես ունենան այնպիսի բնութագիր, այնպիսի կեցվածք, պահված, կյանք, գաղափար, մտածելակերպ, դատողություններ, ինչպիսին Քրիստոսինն է, ինչպիսին Քրիստոս մարդն է։ Այսպիսի չափանիշ է մեզ վրա դրված, եւ մենք գիտենք Քրիստոսը կատարյալ է ամեն այդ բաներում, սրբության, արդարության, իրավունքի, բարի գործերի, մտածելակերպի, դատողությունների, մոտեցումների մեջ նա կատարյալ է։ Եվ մեզ ուզում է կատարյալ սարքի Աստված։ Եվ հենց դրա համար մեզ փրկեց Հիսուս Քրիստոսով։ Եվ օրինակի համար ես համար մի համար հիշեցնեմ, Եփեսացիս 4-րդ գլխից, որ ասում է 13-րդ խոսքը, երբ որ խոսում է Աստծո ծառաների, պարգևների, առաջնորդական պարգևների կարևորության մասին եկեղեցում, նրանց աշխատանքով Աստված ինչ գործ է իրականացնում հավատացյալների մեջ, իր եկեղեցու, իր սուրբերի մեջ, 13-րդ խոսքում սա է ասում, շատ բաներ է ասում, բայց 13-ում էս ասում, մինչև որ ամենքս հասնենք հավատքի, այսինքն այն աստիճան մեր հավատքը մեծանա աճի, եւ Աստծո որդու ճանաչելու միությանը մենք ճանաչենք Աստծո որդուն միասնական ճանաչողությամբ, ավետարանի ճանաչողությամբ։ Այսինքն ինչ որ ավետարանը ասում է, բոլորս այդ ճանաչողությունը ունենանք, եւ ինչ լինի այդ ճանաչողությունը, եւ կատարյալ մարդ լինենք Քրիստոսի կատարյալ հասակի չափով, կատարյալ մարդ լինենք։ Եվ այդ կատարյալության չափանիշը չի թողնված մարդուն, որ ինքը իր համար որոշի, այլ Քրիստոսը ինքը կատարյալ մարդ է, չեմ դրանով չի բացառում իհարկե Աստված լինել, բայց նա որպես մարդ, ինչպիսին մարդ պիտի լինի Աստված, ինչպիսին է ուզում տեսնել մարդուն, հենց Քրիստոսն է դրա օրինակը։ Եվ մեզ որոշված է, որպեսզի նա որպես չափանիշ լինի, օրինակ լինի, մենք էլ նրան նմանվենք։ Եվ ես կուզեմ Սուրբ Գրքից ուղղակի մենք գիտենք, ասենք իրականության մեջ Քրիստոսին նմանվել բազմաթիվ կողմեր կան, հարցեր կան, որ լինել այնպիսին, ինչպիսին Քրիստոսն է։ Ես վերնագրել եմ այսպես կատարելության մի չափանիշ, այսինքն մի չափանիշ, որ Սուրբ Գիրքն է ցույց տալիս, որ Աստծուն նմանվելու հարցն է տեղ դրվում, եւ ուզում ենք որպեսզի այդ կողմից էլ, այդ հարցում էլ այնպիսին լինենք, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսը, կամ դա տարբերություն չկա, այնպիսին լինենք, ինչպես մեր երկնային Հայր Աստված։ Եվ ես ուզում եմ հիշեցնեմ ձեզ Մատթեոս 5-րդ գլուխ 43-ից 48 խոսքերը։ Եվ այսպես էր Տերը խոսում, սա լեռան քարոզներ, մենք գիտենք, կատարելության չափանիշը ընդհանրապես ավետարանով, Աստվածաշնչով է դրվում։ Աստվածաշնչի խոսքը կատարյալ խոսք է եւ մարդուն էլ կարող է կատարելության տանել։ Եվ հենց Սուրբ Գրքում Մատթեոս ավետարանում Տեր Հիսուս Քրիստոսը այսպես էր խոսում իրեն լսող մարդկանց հետ։ 43-ից, ուրեմն 5-րդ գլուխ 43-ից 48 խոսքերը։ Լսել եք, որ ասվեցավ քո ընկերին սիրիր եւ քո թշնամիին ատիր։ Բայց ես ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարի կարեք ձեզ ատողներին եւ աղոթք արեք ձեզ չարչարողների եւ ձեզ հալածողների համար, որ որդի կլինեք ձեր հորը, որ երկնքումն է, որովհետեւ նա իր արեգակը ծագեցնում է չարերի եւ բարիների վրա եւ անձրև է բերում արդարների եւ անիրավների վրա, որովհետեւ եթե ձեզ սիրողներին սիրեք, ինչ վարձք ունեք, չէ՞ որ մաքսավորներն էլ նույնն են անում։ Եվ եթե միայն ձեր եղբայրներին բարև տաք, ինչ ավելի բան եք անում, չէ՞ որ մաքսավորներն էլ այնպես են անում։ Արդուք կատարյալ եղեք, ինչպես ձեր հայրը, որ երկնքումն է, կատարյալ է։ Ուշադրություն դարձրեցիք, այս վարմունքի մասն է, ուրեմն խոսքը գնում, նախ Տերը հիշեցնում է, եթե ուշադրություն դարձրեցիք, հին ուխտի խոսքը, բայց Տեր Հիսուս Քրիստոսը նոր ուխտի միջնորդն էր։ Ինչպես Սուրբ Գիրքն է ասում հին ուխտում, հենց Տիրոջ մասին վկայում են, ասում են դու
պիտի ուխտ լիներ ժողովուրդների համար, այսինքն նրանով պիտի ուխտ հաստատվի, եւ Քրիստոսով Աստված նոր ուխտ հաստատեց ամբողջ աշխարհ, ամբողջ մարդկության հետ, ոչ թե մի ազգի հետ, ինչպես հին ուխտում էր։ Եվ հինում գրված էր այսպիսի բան. լսել եք, որ ասվեցավ քո ընկերին սիրիր, քո թշնամուն ատիր։ Այսպիսի բան էր գրված. քո ընկերին սիրիր, քո թշնամուն ատիր։ Ինչ որտեղ, սենց կարելի ասել, հեշտ բան։ Հիմա կասեմ ինչի հետ համեմատված հեշտ բան։ Դե թշնամուն ատելը ինքնըստինքյան է, էլի ստացվում։ Եթե մեկը մարդուն սկսում է թշնամություն անել, ինչպես ներքևում ասեց, հալածել, չէ, նեղել, չարչարել, անիծել եւ այլը, տարբեր տեսակ եթե թշնամություն անում, մարդը ինքը իր բնությունով, էությունով այնպիսին է, որ հենց ադամական մարդը, որ սկսում է ինքն էլ տրամադրվել ու թշնամաբար տրամադրվել։ Ասենց ասած իր համար պետք չի, որ ինքը ջանք թափի, աշխատի, որ թշնամություն անի։ Իրան այդ թշնամությունը ստացվում է։ Իհարկե նա առաջի պահն է, ինչ որ չափով դժվար, որ ասում է սիրիր քո ընկերոջը, չէ, եւ ատիր քո թշնամուն։ Այդպես էր պատվիրանը։ Քո թշնամուն ատիր։ Եվ երբ որ արդեն Տերն է արդեն խոսում հիմա ինչա պահանջված Տիրոջից եւ հետաքրքիր է այդ պահանջը, Տիրոջ այդ պահանջը ամփոփում է, ներկայացնում է այսպես. Այն ինչ որ ես ձեզանից պահանջում եմ, սա է դա ամփոփ նշանակում. քո հորը, երկնային հոր նման կատարյալ անձ եղիր։ Նրա որդին լինելով նրան նման եղիր հենց այս հարցերում։ Այսինքն այստեղ արդեն դրվում է Աստծո չափանիշ, Աստծո բնութագիր։ Աստված երկնքի մեր հայրը ինչպիսին է, նրան նման եղիր։ Եվ հենց այդ օրինակն էլ ներկայացնում է, բացատրվում է, այսինքն պահանջն էլ բացատրվում է Աստծո վրա հենց, մեր հոր վրա երկնքի։ Այսինքն եւ ինչ էր ասել, որ ուշադրություն դարձած էր, ասում է, որ որդիքը լինեք, որ ձեր հորը որ երկնքում է, որտեղ նա իր արեգակը ծակում է չարերի եւ բարիների վրա, անձրև է բերում արդարների եւ անիրավների վրա։ Այսինքն տեսնում եք, մարդիկ կան, որ անարդար են, չար են, Աստված հայող են, անպատվող են, Աստծուն բարկացնող ու մերժողներ են, բայց այնպես չի, որ Աստված նրանց գլխից անձրև է կտրել, բարիք է կտրել, օրհնություն է կտրել, չէ։ Էլի Աստծո բարիքներից նրանք օգտվում են եւ Աստված երբ որ անձրև է տալիս, չի ջոկում նրանց առանձնացնում, միայն բարիներին տալիս։ Այսինքն չնայած նրանք չար են, բայց Աստված նրանց վիճակին եւ նրանց գործերին չի նայում, այլ իր սրտի համեմատ, իր բարի սրտի համեմատ, իր շնորհալի սրտի համեմատ, շնորհքի աստվածնելով նրանց բարիք ու ողորմություն է անում բարիների հետ, արդարների հետ հավասար միասին։ Այսպես է։ Այսինքն նրանց չարությունը, նրանց անարդարությունը այդ մարդկանց չի փոխում Աստծո մոտ վերաբերմունք։ Աստված շարունակում է նրանց ողորմություն անել, բարիք անել, անգամ պահել, պաշտպանել շատ չարիքներից։ Այդպես է։ Եթե մարդ այսօր այս չար աշխարհի մեջ, այս ասենց ասած վտանգներով լցված աշխարհի մեջ թեկուզ ապրում է, լավ վատ ապրելու մասին չի ապրում է, կա, հավատացեք Աստծո պահածն է։ Աստված է իր պաշտպանությունը դրել եւ մարդը կա։ Այսպես է։ Եվ այստեղ որ նայում եք հենց 46-47 խոսքերում այսպեսի բան ասես, չէ՞։ Ասես որտեվ եթե ձեզ սիրողներին սիրեք, ինչ վարձք ունեք։ Չէ՞ որ ասում է մաքսավորները նույնն են անում, եւ թե միայն ձեր եղբայրներին բարև տակ, ինչ ավելի բան եք անում, չէ՞ որ մաքսավորներն էլ այսպես են անում։ Այսինքն իրականության մեջ սովորական մարդիկ, անգամ մաքսավորը, որ ասում մեղավոր մարդիկ, շատ մեղավոր մարդիկ էլ իրանց բարիք անողներին շատերը հենց բարիք են կարող անում, իրանց ասենց ասենք լավ վերաբերվողներին լավ են վերաբերվում։ Ուզում ասի, ինչով դու պիտի, եթե դու Աստծուց ծնված ես, եթե դու Աստծո որդի ես, եթե երկնքի Աստծուն քեզ հայր ես կոչում, նրանից ես ծնված, ինչով ես դու պիտի, ինչով կտարբերվես, որը պիտի քո տարբերությունը լինի նրա քո եւ բանի, այդ աշխարհի մեղավոր մարդու։ Եթե դու էլ նույն ձևի պիտի անես, քեզ լավ անողներին լավ անես, քեզ չարություն, թշնամություն անողներին ատես, դու ոչինչով չես տարբերվի։
Եվ երբեք չի երևա քո տարբերությունը նրանցից եւ չի երևա, որ դու Աստծո որդի ես։ Եվ ստեղ այսպիսի մի բան ասեց, ոչ թե դա անելով ենք մենք Աստծո որդի կոչում, ասում որ որդիքը լինեք ձեր հորը, որ երկնքումն է։ Այսինքն ոչ թե մենք չարությանը բարության պատասխանելով, ինչպես էստեղ գրված է, անիծողներին օրհնելով, աղոթք անելով, ասենք տարբեր վատ բաներ անողների համար աղոթք անելով, որ մենք դառնում ենք Աստծո որդի, չէ։ Դա անհնարին է անել, եթե դու Աստծո որդի չես։ Չի կարա, քո սիրտը կտրակի, այսինքն մարդը մտածի այտենց անողներին, թշնամություն անողներին դնեմ, բարիք անեմ, իրանց համար օրհնություն մտածի, աղոթք անի եւ այլը։ Չկա այդ իր սիրտը, ոնց որ ասած, այդ սիրտը ինքը չունի։ Աստված է, որ մարդուն վերստին ծնունդ տալով, իր որդի դարձնելով դա իրականացնում է։ Առանց Աստծո դա անհնարին է։ Եվ այս Աստված ասում, եթե ես ձեզ վերստին ծնունդ եմ տվել, ապա պետք է ապացույցը երևա, դուք պիտի տարբերվեք, որ դուք Աստծո որդիներ եք։ Պիտի երևա, որ ինձանից եք ծնվել եւ իմ բնավորությունը ձեր մեջ է։ Պիտի երևնա, որ ինչպես ես եմ կատարյալ այդ հարցերում, կատարյալ, այնպես էլ դուք եք կատարյալ այդ հարցերում։ Եվ ստեղ հենց այս է, որ ասում է արդ, որ որդի կլինեք ձեր հորը, որ երկնքում է։ Այսինքն սրանով կբացահայտվի, ոչ թե դրանով դուք որդի եք դառնում, չէ, սրանով կբացահայտվի, որ դուք որդիներն եք Աստծո, որովհետև Աստված այդ բնավորության մեջ է։ Եվ մենք գիտենք իրոք Աստված շնորհքի Աստված է, այսինքն իր գործողությունները, ասենց ասեմ, բարիք անելը, տեսնում ենք շատ բանը, պայմանավորված չի դիմացինի արժեքներից, դիմացինի, այսպես ասած, վարմունքից եւ այլը։ Երբ որ մենք դեռևս գիտենք, հենց սա նայենք, ամենակարևոր հարցը, թեկուզ կարևոր հարցերից մեկը, երբ որ մարդը մեղավոր մեկն էր, չար, հակառակ Աստծուն, Աստծո թշնամու հակառակորդի հետ միաբանված, բարկասնող, ապստամբ, չլսող, հպարտ, անարգող Աստծո հեղինակությունը, որ իրան ստեղծել է, բանի տեղ չի դնում, հենց այդ վիճակի մեջ գտնվող մարդու համար Աստված, մեր երկնային Հայրը մտածեց, որպիսի փրկություն իրականացնի։ Եվ երբ որ այդ փրկության համար պահանջվեց Աստվածային եռամիասնության մեկ անձը, իր որդին, իր ջիգյարը, ասենց ասած, իր սիրելին, իր թանկը դնի զոհասեղանին, Աստված համաձայնվեց, Հայրը համաձայնվեց, որ դրվի Քրիստոսը զոհասեղանին։ Աստված այդ թանկ զոհը տվեց, կամեցավ դա լինի։ Բայց եթե նայենք մեր արժանիքներին, մեր գործերին, մենք դրան արժանի չէինք։ Եվ սա Աստծո շնորհքն է, որ Աստված շնորհալի է, ինչպես այստեղ ասեց, բարիներին էլ է բարիք տալիս, չարերին էլ է բարիք տալիս, մեղավորներին էլ արդարներին է անձրևներ, օրհնություններ, ուրախություններ տալիս, նրան էլ, այսինքն Աստված շնորհալի է, շնորհքի Տեր է։ Եվ Աստծո կամքը էսա, ինչպես ինքն է, եւ սա կատարելության չափանիշներից մեկն է, լինել շնորհալի, այսինքն շնորհքով վարվող։ Եթե մենք որոշել ենք Քրիստոսին նմանվել, ուրեմն մեր վարմունքը պիտի շնորհքով լինի, Աստծո նման լինի, այսինքն ոչ թե դիմացինի արածի համապատասխան արարմունք, այլ անկախ նրա արժանիքից, անկախ դիմացինի գործից մենք պիտի բարի գործենք, բարի վարվենք։ Այսպես է կատարելության չափանիշը։ Եվ ես ուզում եմ, որպեսզի, երբ որ մենք ուզում ենք իրոք հասկացել, գիտակցել ենք, թե Աստված մեզ կանչել է կատարյալ լինելու, այս ծրագիրը մեր վրա դրած, ուզում եմ, որպեսզի այս մի չափանիշով մեզ կշռենք, չափենք։ Արդյոք մենք կատարելության գնում ենք, թե ոչ, որտեղ ուշադրություն դարձեք, կատարելությունը միանգամից չի ստեղծվում։ Կատարելությունը չափանիշ է, որին դու աշխատելով, ձգտելով Աստծո օգնությամբ հասնում ես դրան։ Մենք շատերս հոգևոր ճանապարհ ենք անցել։ Երկար ժամանակ ենք Տիրոջ խոսքը լսում, Տիրոջ հետ հաղորդակցվում, աղոթք անում, երկար ժամանակ ենք, որ հայտնի ենք մեր շրջապատի մեջ որպես քրիստոնյա հավատացյալ մարդ։ Արդյոք մենք այս հարցում արդեն հաղթություն ունենք, թե ոչ։ Թե մենք դեռևս
ոչ թե կատարելության մեջ ենք, այտենց էլ երեխա ենք մնացել հոգևոր, կաթնակեր ենք մնացել հոգևոր, ոչ թե հասուն, զարգացած, աճած և ոնց որ ասած այդ չափանիշի մեջ առաջ գնացած հոգևոր մարդ։ Մենք պիտի մեզ քննենք, ժողովուրդ ջան։ Իրականության մեջ, այո, մենք դժվար չի քննելը։ Մենք այսպես պիտի անենք, երբ որ մեզ վնաս են տալիս, երբ որ մեր նկատմամբ թշնամություն են անում, երբ որ մեր նկատմամբ չարությամբ են վարվում, անիրավությամբ են վարվում, զրկանքով են վարվում, վատ են վարվում, ճիշտ չեն վարվում, ո՞նց ենք մենք իրանց հետ վերաբերվում։ Եթե դու կարողանում ես մնալ հավասարակշռված և Աստծո խոսքի համեմատ չարիքին բարիքով ես կարողանում պատասխանել, այստեղ հարցը մենակ սա չի, ուշադրություն դարձնում եք, նայեք, Տերը չի ասում, ուղղակի նրանց չարությանը չարությամբ մի պատասխանեք։ Տերը այդ չի ասում։ Դա քիչ է։ Տեր Հիսուս Աստված սենց չէր, որ ուղղակի մարդու չարությանը չարությունով չպատասխանեց։ Չէ, Աստված ոչ թե միայն մեր չարությանը չարությունով չպատասխանեց, այլ նաև Աստված, ասենց ասած, մեր չարությանը բարությամբ պատասխանեց։ Ու այն էլ ինչ տեսակ բարություն է, իր որդուն զոհաբերեց, որ այդ չարություն անողները կյանք ունենան։ Եփեսացիս 2-րդ գլուխը կարդացեք 2-ից 13 երևի, կարող եմ հիշես նայել մի րոպե, Եփեսացիս 4-րդ գլուխ, 2-րդ գլուխ, ուրեմն 2-ից 10 խոսքերը։ Առաջի մասը նկարագրում է մեր չարությունները, ապստամբությունը, հակառակությունը, ինչպես որ ներկայացեցի։ Մյուս երկրորդ մասում ներկայացնում է, բայց Աստված, որ մեծ է իր ողորմությամբ և սիրով, մեզ գթած և խոսում է արդեն փրկության մասին ու ասում է, այս փրկությունը Աստծո շնորհքն է, հանկարծ մեկը չմտածի ինքը արժանի գործեր արեց, այնքան լավն էր, որ Աստված իր որդուն արժան համարեց, որպեսզի իր համար տա։ Ոչ, մենք ոչ մեկս արժան չէինք, բոլորս էլ անարժաններ էինք այդ մեծ ողորմությանն ու բարությանը, որովհետև մեր գործերը մեր դեմ են, մենք Աստծո դեմ թշնամի ու չար էինք։ Բայց Աստված ոչ թե ուղղակի մեր արածի նման մեր դեմ ոնց որ չդրեց ու չվարվեց, այլ հակառակը մեզ բարիք արեց։ Հենց ես սա եմ ուզում ուշադրություն դարձնեմ։ Կարող է ես որևէ մեկը ինձ մի բան անում, վատություն անում, ես իրան չեմ դառնում այդ վատությունով անում, բայց կատարելությունը դա չի։ Ասում քեզ անիծողին ինչ արա, գործողություն կանելու, չի ասում քեզ անիծողին մի անիծի։ Այտենց էր ասում, չէ։ Քեզ անիծողին ինչ արա, օրհնի։ Չարչարողին հալածողին չի ասում հետ դառի դու էլ իրան հալածի չարչարի, անպատվողին հետ դառի օրինակ մի կամ ասես մի անարգի, մի չարչարի, մի հալածի, այդ չի քո անելիք է, ավելին է։ Շնորհք նշանակում է տալ, բարիք անել։ Ինչ է այստեղ ասում, իրանց համար ինչ ասում, աղոթք արեք, չէ՞, այդպես ասեց, եթե հիշում եք։ Սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք անիծողներին, բարիք անեք ատողներին, աղոթք արեք չարչարողների և ձեզ հալածողների համար։ Բոլոր տեղերում ավելին, ոչ թե ուղղակի չարությանը չարությամբ չպատասխանելու հարցն, այլ չարությանը բարությամբ, կոնկրետ բարի գործողությունով։ Այսի փոխված սիրտ ունեցող մարդը կարա անի։ Չի կարա սովորական մարդ անի։ Հենց սրանով էլ Աստծո որդիները աշխարհի որդիներից տարբերվում են, ժողովուրդ ջան։ Ոնց որ Տերը ասեց, բարիք անողին բարիք անելը աշխարհի մեջ էլ են անում։ Չարիք անողին չարիք անելը աշխարհի մեջ էլ են անում։ Եթե դու էլ այդ նույնը, ուրեմն ինչո՞ւ պետք է տարբերվես։ Այո, կա, հենց սա է, նաև նորից ասեմ, մի չափանիշ կա, որի մեջ կատարելություն է դրված։ Արդ կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ։ Այսպես ամփոփվեց այս մտքի ամբողջ sense ասած բանը, վերջնական նպատակը։ Կատարելության նպատակը Աստված դրել։ Եվ եթե ես դեռ չեմ հաղթահարում այդ հարցերը, նշանակում է ես կատարելությունից հեռու եմ։ Ես պիտի աշխատեմ ինձ վրա, պիտի աղոթք անեմ, խնդրեմ Տիրոջը օգնի ինձ։ Ուշադրություն դարձրեք, նպատակ դնողը Աստված է, նպատակի համար կարողություն շնորհ տվողն էլ Աստված է, որտեվ դա մարդկային կարողությունից դուրս բան է։ Այս ինչ որ հիմա մենք կարդում ենք, շատերին մոտ կարդում ես անհավատ մարդու ասում, ով կարա դες բան անի։
կամ խի պիտի անեմ սկի, այն որ ասում է բան մարմնավոր մարդը չի կարող հնազանդվել, չէ, ասում է, չի էլ ուզում հնազանդվել, ոչ թե մենակ չի կարող։ Լկարդա այս բանը մարմնավոր մարդու մոտ, ավելի sense ասած մարմնով վարվող, նկատի ունեմ մեղանչական բնությունով ապրող մարդու հետ, նրա խորհուրդը, նրա միտքը, նրա sense ասած արժեքավորումները այս ասացին հակառակ են, ոչ մենք ինքը չի կարող անել, այլ նաև հենց իսկի չի էլ ուզում դա անել։ Այդպես է։ Եվ սրա համար թող Աստված օրհնի մեզ, որպեսզի մենք իրոք սրա վրա ուշադրություն դարձնենք, մտածենք, ժողովուրդ ջան։ Մտածենք եւ եթե հեռու ենք այդ կատարելությունից իմանանք, որ Աստված մեզանից այդ կատարելությունը պահանջում, Տիրոջ պատվերն է, հրամանն է էսի։ Այս անգամ շատ ժամանակ տեսնում ենք այսօր ոչ թե ասենք եսի ինչ են արել, հանդիմանել են մարդուն։ Հանդիմանել իր մեղքի համար, հանդիմանել իր տկարության համար ու ճիշտ տեղն են ասել, արդար հանդիմանություն եք, նայում ես ատողներ են դարել ոմանք։ Մարդիկ կան ատողներ են դարել։ Ինչ կատարելության մասին կարաս խոսես։ Մարդիկ կան իրանց քիչ են արել, իր բարեկամին են արել, իր ընտանիքի անդամին մի բան եղել, իրանց չի եղել։ Իրանք մեկացած լինելով իր բարեկամի ընտանիքի անդամի հետ, իրանք են ատող, ինչ որ մեկ ինչ որ բան արել։ Այսպես։ Եվ սրա համար ես կուզեմ, որպեսզի մենք հոգս անենք։ Եթե այս բաները մեր կյանքում առաջ չգնան եւ մենք սրանց մեջ չզորանանք եւ կատարելության մեջ չգնանք, մենք կմնանք, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, թեկուզ Քրիստոսին ընդունող մարդիկ, բայց ասենք ասած երեխայական վիճակի մեջ, թերի չզարգացած վիճակի մեջ, չզարգացած հոգևորներ, որ կարող ամեն րոպե, ամեն հարցերի մեջ մարմնավորապես վարվի, աշխարհի մարդու մեջ պես վարվի, մարդիկ էլ մատով ցույց տան, բա էսի հավատացյալ է, բա դու հոգևոր ես, բա դու քրիստոնյա ես, խես sense վարվում։ Այսպես է։ Եվ հետաքրքիր է ասենք, հենց Տիրոջ օրինակը, չէ, երբ որ Տերը խաչի վրա չարչարանք էր քաշում մեղավոր մարդկանց ձեռքից, հենց այդ չարչարողների համար ինքը աղոթք արեց. Հայր, ների նրանց, որովհետև չեն հասկանում։ Այս աղոթքը արեց, եթե հիշում եք։ Հայր, ների նրանց, որովհետև չեն հասկանում։ Այսինքն խնդրեց Հորից նրանց համար ներում եւ հավատացեք այդ աղոթքը իր արդյունքը անպայման տվեց, չկարծեք թե դա ուղղակի սիմվոլիկ մի բան էր, չէ, լսվեց երկնքից։ Հետագայում նույն այդ չարչարողները, խաչողները, որոնց այդ առաքյալները խոսում են ու իրանց sense ասած դեմ դիմաց ասում են, այդ դուք արեցիք։ Դուք չարչարեցիք, դուք խաչեցիք այդ արդարին, Աստծո ուղարկած փրկչին, այդ չարչարողներն ու խաչողներն են ասում, մարդիկ եղբայր, արել ենք, ինչ անենք, ո՞նց անենք։ Եվ առաքյալները սովորեցնում էին, չէ, ապաշխարեցեք եւ ձեզանից ամեն մեկը ասենք թող մկրտվի Քրիստոսյանով եւ Սուրբ Հոգու պարգևը կստանաք, օրինակ Պետրոսը եւ այլը։ Այո, այդ աղոթքի պատասխանն էր։ Որտեւ այդ չարչարողներն ու տանջողների համար Աստված Տերը բան արեց, աղոթք արեց։ Իհարկե սենց էլ չի, որ անկախ մարդուց դա բոլորի վրա կգա, հենց տեկուս էս նայենք, ասում ենք Աստված շնորհալի է եւ Աստված փրկություն, չէ, պատրաստեց։ Այդ չի շանակում, եթե Աստված ասում ենք այսպիսի շնորհալի վերաբերմունք ունի չար մարդու համար բարի ծրագիր որոշե եւ բարիք հա գործում, այդ չի նշանակում, որ դատաստան պրծավել չկա։ Դե որ այտենց է, գուցե չէ էլ դատի, չէ։ Մարդու մեղքեր իրեն տանում են դատաստան եւ արդար ու սուրբ Աստված անպայման մարդուն կդատի, եթե մարդը, բայց մարդու Աստծո շնորհքը որտեղ այստեղ երեմ, Աստծո շնորհքը բարի այդ վերաբերմունքը երեմ է սրանը, որ մարդը ոչինչ չի արել իր փրկության համար, ոչ մի արժանիք չի ստեղծել, բայց Աստված իր թանկագին որդին է տվել, որ մինչև որ դատաստանի օրը գա, մինչև այդ օրը մարդը կարողանա այդ դատաստանից փախչի, մարդը կարողանա այդ դատաստանից խուսափի, արի ընդունի այս թանկագին զոհը, Աստծո առաջարկը այսպիսին է, հոր առաջարկը, ընդունիր, ես քո համար թանկ զոհ եմ արել,
ընդունիր եւ մի դատվիր, բայց մարդը անարգումը Աստծո զոհն է, նրա համար մնում է դատաստան անպայման։ Այնպես որ շնորհքը չի մերժում դատաստանը, այտենց չի։ Շնորհքը փրկություն է բերում մարդու համար, որը անարժան է այդ փրկությանը իրականության մեջ, բայց Աստված տալիս է իր մեջ շնորհքի համատ, առաջարկում է, օգտվի, ազատվի, չես օգտվի, նշանակում է դու քո ձեռով ոնց որ քո կնքում ես, հաստատում ես, որ դու մերժում ես Աստծո նվերը, հետևաբար ինչին որ արժանի ես, դրան էլ դա էլ կլինի քեզ։ Դատաստանը էր արժանի, պատժի պետք է պատժվես։ Վերջ, այսպես է։ Թող Աստված օրհնի մեզ, ժողովուրդ ջան, որ մենք իրոք նորից եմ ասում, սրա վրա մտածենք։ Ոնց ենք մենք պահում այս իրավիճակներում։ Արդյոք այս չափանիշի մեջ առաջընթաց ունենք, կատարելություն ունենք, ուշադրություն դարձեք, այսի կատարելություն է ներկայացում, այլ կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ։ Աշխարհի աշկին էսի տկարություն կերևա, թուլություն կերևա, հակառակ աշխարհը մարդկա մարմնավոր մարդը, ասենց ասած մեղավոր մարդը կխուսափի սենց վարմունքից, մտածելով էսի թուլության, տկարության, պարտության ճանապարհը, բայց Աստծո մոտ սա կատարելության ճանապարհն է։ Կատարյալը այն մարդը, որ կարողանում է այս ձևով հաղթահարի, ասենց ասած, իր թշնամիներին։ Այսինքն, ինչպես ասեցինք, բարի քանի չարիք անողներին հենց սրանով հաղթի նրանց։ Իրանք կարողանա հավասարակշռած արդարության, իրավունքի մեջ պահի եւ չազդվի եւ չգայթակղվի եւ չտկարանա ու չմեղանչի, չատի։ Ուրեմն թող Աստված մեզ օրհնի, ժողովուրդ ջան։ Մենք սրա վրա մտածենք։ Մենք սրա վրա մտածենք, նորից եմ ասում, անգամ տեղ կա, գիտեք ոնց է, չես բան արել, ուղղակի ինքը իրան չես վնասվել, ատել կամ sense չարչարել, հալածել, հանդիմանել ես։ Այն էլ հանդիմանողը ոչ թե մի հատ ասենց ասած ամբարիշ տանավատ մարդ է, Աստծո մարդ է, հոգևոր մարդ է, խոսել է նպատակ ունենալով իր եղբորը շահի, բայց մեկ էլ մեզ եղբայրը ատելության մեջ է անգել։ Կարանք ասենք այս եղբայրը, ասենց ասած, կատարյալ է ինչպես իր երկնային հայրը, չէ, շատ հեռու է, շատ տկար է, ինքը ինքան ճանապարհ ունի, որպեսզի այդ հարցերում բժշկվի եւ այն Աստծո տված սիրտը, որ Աստված իրան վերստին ծնդո տված է, դրանով վարվի, ոչ թե իր մարդկային մարմնավորով։ Ուրեմն սկսեմ, որպեսզի աղոտ կանենք այս հոգսով, Տեր, մենք հավատում ենք, որ դու մեր հայրն ես եւ դու մեզ ծնել ես կատարելության համար, որ քո նման որդիներ լինեն քոզ նման կատարյալ։ Խնդրում ենք օգնիր մեզ այս հարցում։ Երբ որ մենք ընտրենք եւ այս ուղղությամբ մեր ջանքը կատարենք, հավատացեք, դնենք, Աստված մեզ օգնելու է։ Չի թողելու, որ մենք ասենց անկատար մնանք, որտեղ դա իր ծրագիրը չի, իր ծրագիրը իր որդու Հիսուս Քրիստոսի նման լինելն է։ Աղոթ կանենք, ժողովուրդ ջան։